Երևանի համայնքը իրականացնում է երեխաների սոցիալական պաշտպանության ոլորտում տարաբնույթ ծրագրեր, ամբողջ ուղղվածը բնականաբար Երևան քաղաքի բնակչի սոցիալական խնդիրները լուծելու։ Երեք թվականին շուրջ 30,000 ընտանիքի ամբողջ Երևան համայնքի 12 վարչական շրջանների կողմից տրվել է տարաբնույթ անհատական աջակցություններ։ Իսկ հասարակական կազմակերպությունների համագործակցության շրջանակներում ծառայություններ անհատի շուրջ 2,000 անձի։ Ավելի շատ մենք շեշտադրում ենք դրել ենք իրենց զբաղվածության խթանմանը։ Հանվել ենք Արցախից 2023 թվականի սեպտեմբերին, բնականաբար առաջացան խնդիրներ աշխատանքի հետ կապված, դիմեցի Շենգավիթի վարչական շրջան, շատ կարճ ժամանակահատվածում ինձ հրավիրեցին աշխատանքի ընդհանուր բաժնում։ Աշխատանքի եմ անցել արդեն մոտ 2 ամիս է, մեծագույն հաջույք է աշխատել երեխաների հետ, երեխաների պաշտպանությունում։ Քաղաքացիները, երբ որ գալիս են այս կամ այն հարցով, այ օրինակ բնայրային աջակցություն ստանալու, այլևս ոչ թե պատրաստի եւ ստանդարտ փաթեթներ է ստանում, այլ անհատական աշխատանք է իրականացվում քաղաքացու հետ։ Պարտադիր կերպով դնայց ենք անում, համալիր կերպով գնահատում ենք ընտանիքի կարիքները եւ սոցիալական աշխատողի ջանքերը ուղված են, որ մարդը ինքն իրեն կարողանա հետագայում իր սոցիալական խնդիրները լուծի։ Ինջուլետ ընդդիմել էր այլ խնդրով, մենք առիթ եղավ եւ այցելություն իրականացվեց այս ընտանիք ու շատ անմխիթար պայմաններ էր, իրապես հատակ ամբողջությամբ անմխիթար, մենք անտարբեր չանցանք այս խնդրից, փորձեցինք ընտանիքին համայնքային բյուջեով նախատեսված ծրագրերի շուրջ իրականացնել վերանորոգման աշխատանքները։ Մեծացրել ենք մեր ծրագրերի թե բովանդակությունը, թե քանակը։ Այս տարի ուսումնասիրություն ենք նախատեսելու, որպեսզի հետագայում Երևան քաղաքում դնենք սոցիալական համայնքային ծառայությունների կենտրոններ։ Սերտ համագործակցություն ենք նաև միջազգային կառույցների միջոցով, եւ իրենց մեր համագործակցությունը ամբողջապես դրված է մեթոդական աջակցության մասով։ Կարևոր եւս մեկ շեշտադրում մեր սոցիալական աշխատողներին վերապատրաստումների մասով, դրանք շարունակական են ու մշտական բնույթ են կրում, որտեղ դուք գիտեք, որ այս ոլորտը շատ բաց է, նա մանավանդ երեխաների պաշտպանության մասով մենք մեծ անելիքներ ունենք, մեր փորձը հույսով եմ կշարունակենք եւ ավելի մեծ արդյունքներ կունենանք սոցիալական աշխատանքի ոլորտում։